Շնորհակալություն նախ անցումային դրույթի մասին ասենք, հետո ընթացակարգի։ Անցումային դրույթը հետևյալն է, որ օրենքի կարգավորումները կտարածվեն 2020 թվականի հունվարի 1-ից հետո բարու իրավունքից զրկված անձանց նկատմամբ նաև, այսինքն մինչև 2020 թվականի հունվարի 1-ը զրկված անձինք չեն կարող օգտվել այս իրավունքից, ինչով է պայմանավորված հենց 2020 թվականի հունվարի 1-ը ընտրելը եւ օրենքի նախագծով ներկայացնել ազգային ժողովի քննարկմանը, դա այն ամսաթիվն է եւ ներդրվել է Տիգրանային միավորների համակարգը Հայաստանի Հանրապետությունում եւ մենք ունենք որոշակի նաեւ վիճակագրություն եւ վերլուծություններ այդ օրվանից սկսած անձանց վարկագծի վերաբերյալ եւ նաեւ ունենք անհատականացնող տեղեկատվություն վարորդների զրկումների վերաբերյալ ավելի ստույգ։ Ինչեր է 20 թվականի հունվարի 1-ից հետո զրկված անձինք, ում զրկման ժամկետը լրացել է մինչև օրենքի ուժի մեջ մտնել, այսինքն մինչև այսօր, սկսած այսօրվանից հուլիսի 6-ից 1 տարվա ընթացքում կարող են դիմել հաշվառման քննական ստորաբաժանում եւ վերականգնել իրենց վարելու իրավունքը կրկին նույն պայմաններով, այսինքն վճարելով 50,000 դրամի չափով պետական ստանալով 1 տարվա կտրվածքով 6 միլիոնային միավորով փորձաշրջանի ժամկետ։ Վերաբերում է ընթացակարգին, թե ինչ գործողություններ պետք է անել, հնարավորությունից օգտվելու համար պետք է ներդրել գործերի նախարարության Վարելու իրավունքը վերականգնելու համար անձինք պետք է հերթագրվել ներքին գործերի նախարարության կայքի համապատասխան մասում, ընտրելով զրկված վարորդական վկայականի վերականգնում առանց քննությունների կոչակը, որը հենց հատուկ ստեղծված է այս նպատակով, ընտրել իրենց համար նախընտրելի ստորաբաժանումը, ընտրել նախընտրելի օր եւ ժամ իրենց ներկայանալու համար եւ տվյալ օրը ժամին ներկայանալ ստորաբաժանում իրենց հետ ներկայացնելով անձը հաստատող փաստաթուղթ եւ պետական տուրքի վճարման անդորագիր, որը 50,000 դրամ է։ Հաշվի համարը, որին պետք է վճարել 50,000 դրամի անդորագիրը 940-500, այսինքն 500 եւ 3810։ Մենք կհրապարակենք նաեւ արդեն իսկ հրապարակված նաեւ հաշվի համարը հավելյալ եւս կհրապարակենք, ուզում տեղեկացնել նաեւ, որ տուրքի գումարը կարող է վճարվել նաեւ հենց ստորաբաժանումներում արկա վճարման միջոցներով։ Բացի այդ, անհրաժեշտ վարորդական վկայականների ժամկետները լրացած են արդեն իսկ, այսինքն չեն կարող իրենց հին վարորդական վկայականը հետ ստանալ ստորաբաժանումներից։ Նրանք բացի 50,000 դրամ պետական տուրքից պետք է վճարեն նաև վարորդական վկայական ստանալու համար նախատեսված պետական տուրքը, որը պլաստիկ քարտի տեսքով վկայականի համար 12,000 դրամ է, իսկ թվային վարորդական վկայականի համար 6,000 դրամ։ Իսկ այն անձինք, ում վարորդական վկայականները դեռևս ժամկետի մեջ են, այսինքն գործող են եւ կարող են հենց նույն վարորդական վկայականները հետ ստանալ տվյալ ստորաբաժանումից, ապա հավելյալ տուրք վճարելու անհրաժեշտություն չի առաջանա հետ ստանալ իրենց վարորդական վկայականները։